Yok çünkü. Մենք Թումանյան փողոցի վրա ենք, օգոստոսի 8-ն, այս դիմացի մայթնա, այս շենքը ներկել են, վերանորոգել են որոշ չափով. Այստեղ հյուրանոց է, սենց Black and White. Բաց է. Երևան տուրիստական գործակալությունը 6-20 ապակոս. Ու ես առջևում էլ Խաչմերուկն է, Հանրապետության փողոցի հետ. Այս շենքը շատ շուտ ռենգեն ինստիտուտ էինք ասում. Հիմա տենում եք, տրավերցինով երեսապատել են ու բիզնես կենտրոն աստեղ. Արջին բանկն է գնել, թե Արջին բանկը ինչ խմբի մեջ է, չգիտեմ ճիշտ ասած. Այդ խմբիննա մի խոսքով այս շենքը, ու սրա բակում էլ հիշում եք շինարարություններ, որը կանգնեցված է։ Այս Ալավերդյանին մոտեցա ավելի, ու հիմա մենք այս Թումանյանն է, դեպի Նալմաջյան փողոց, ու մենք Ալավերդյանով բարձրանանք, ես էլի Թումանյանն է, Ցիլևուշկեն, ես Թումանյանը դեպի Խանջան, իսկ մենք գնում ենք ես ուղությամբ, դեպի Սայատնովա։ Ես անկյունային շենքն է։ Անդեղ ռեստորան Կովկասն է, ես դրսի մասն է ռեստորանի։ Գիտեք են ջուրն է էլի, որ պզում է, հովացնում է։ Մենք են մայթից եկանք, այս շենքը ինչ-որ թեթև ձևափոխել են, այն վերևի մասը, անկյունը։ Սա մի վաղ նախարարություն էր, գրել էի, գիտեք, էլի չեմ հիշում։ Ես կուլտուրայի հետ կապված էի հիշում, տենց էլ մնացել է մտքիս։ Այստեղ սենց սպորտ խանութ է ինչ-որ, բարձանը հեսա Կովկասը, ամառային մասը արդեն ցույց տվեցի ձեզ, այս դիմացի մայթում էլ Երևան քաղաքի դատախազությունն է, արևը հաջող չի, հա։ Լավ, դատախազությունը այդքան լավ չտեսակ, դիմացի մայթը, շենքեր, ու ես գնամ դիմացի մայթ, ընդեղ հովա, հերվում էլ շախմատի տունն է երևում, ու պաստորեն Սայատնովա Խանջան Խաչմերուկը կլնի, ես այդ դատախոզության կանգարը, դիմացնել Կովկասը ու ես մայթը նայեք ինչ,
Uyutun imaytı. Es uyutun imaytı vel gınank. Depi sayat nova poğuz. Essens yere sapatılın, jöğürtü zancatılın hanutun sarkı. Հաջորդը սենց բանա, բայց սրանք ինչ-որ սիրուն են աշկի սարել, տավերն, բանդուկ, նայեք, մի տեսակ շենքի հետ խոսումը, դիմացիմ հայտնել Կովկասից հետո սենց ինչ-որ Lunch չգիտեմ ինչա, բայց եկեք ես մի հատ անցնեմ մի րոպեով դիմացի մայթ էս, տավերնը լավ էր, ես հա տավերնը, կողքը սենց շենքա, տուֆից, են կեսը ոնց որ, չէ, լավ չեմ հասկանում, ես անկյունն էր միշտ, շատ դուրեկան անկյուն, Ես ասնեց սրճարանա դարել, բուրգեր ինչ-որ գրացա, արևը ուժեղա շատ, լույսը շատ կոնտրաստա, շոգ է երկը, չգիտեմ ինչ կան կլնի, երևի 40-ի կողմերը, Ընդեղ խանջան փողոցնա, ես մի անկյուննա, Հալավերդյան Սայատնովա, ավելի ճիշտ հիմա կոչվում է Հանրապետության, հիմա անցնեմ են մայթ, ես մի անկյունը ցույց տամ, ես էլ այդ մի անկյունը, ընդեղ Gurman House. Եթե գուրման եք, Խանջան փողոցը, ստեղ մի վաղ կրունկ ռեստորանն էր, իսկ հիմա ոնց էր կոչվում, Թուֆենկյան չէր, կհիշեմ կասեմ, ես մեկը Սայատնովայի վրայի երկու բարձրահարկ փողոցներն են, ու ռադիոյի տունն է Երևան, ես էլ աչքիս Հառը երևի, բայց ռուս տուրիստներ էլ կան։ Ես կենտրոնը պատմություն դարավ, ես մայթում մի հատ ժողով հավակեցինք Սաղասին Թուֆենկյանը, նույնիսկ Մարկ Գրիգորյանը անցավ, հարցրեցի, ասեց գիտեմ ռամկավարներն են կառուց, Ինչ պարզվի, թեքեյան կենտրոն, մշակութային կենտրոն ա, ծուցահանդես կա, մի անգամ թորս նկարը ընդե կախել էին, գնացել էի, սենց, թեքեյան կենտրոն, եկա դեպի Սայատնովա, էսա Սայատնովա փողոցը, դեպի Նալբանդյան, Ուտենցեք շարժվենք, ստեղ դոկա պիցայա, սա շուտվանից կա, են կողմը մի հատ գրացը ռուսկայա կուխնյա, ստեղ էլ ատամնաբուժական ինչ-որ, կամարա կոչվում, դե Սայատնովայով, Ես ջրին հակառակ շարժվենք,
Այնտեղ մի վախտ վայեն կամատի նման ինչ-որ բաներ, էլի ցուցանակը կա։ Այս կողքը Սայատնովա, սա մեծ ռեստորան էր։ Հետո ռեմոնտ էին անում ինչ-որ, հիմա չգիտեմ, բաց է, փակ է։ Դիմա ծանոթային դիագնոստիկա են անում։ Այդ ինչա լավ չեմ պատկերացնում, բայց իրանք երևի գիտեն ինչով են զբաղվում։ X տեխնիկա, սենց շենքեր, սենց փողոց, ստեղ աստիճաններ, ու ընդեղ այդ Սայատնովա ռեստորանը։